բոլոր անհրադարանները ռեակտիվ են 2018-ին տեղի ունեցավ բնավոր հեղափոխությունը 2022-ին ոմանց արդեն պարզա որ դա ասենք թե բրիտանական հետախուզության օպերացիան է եղել մենք պետք է ելնենք նրանից ինչը որ կա ոչ թե ինչ որ փալատակումների մեջ ընկնենք ինչ որ մի բան հասկանանք մենք ինչ որ որոշակի բազա պետք է ստեղծենք որ սա սա է Ինչ ունենք մենք, գայքի ասածով գաուլայտեր, ես մենք ուսը մի քիչ ավելի խուսափեի նման կոպիտ արտահայտություններից, բայց մենք ունենք արտաքին ուժի ազդեցության տակ գտնվող կառավարություն։ Եվ ելնելով այդ բանից ինքը պետքա կոնկրետ գործողությունների դիմի կամ ինքնադիմելու կամ ադրբեջանը սխալ մեկնաբանելով Ուկրաինա Ռուսաստան պատերազմի հետևանքները ինչ որ մի բան ինքնա ձեռնարկելու ստեղից համաձայնություն ստանալու թե ոչ դրա համար բոլոր այդ բաները այդ ընդհատությունը պետք է լինեն կանխարգելիչ չեմ կարող ասել որովհետև մեր դեռ իշխանություն չկա բայց գոնե կանխագուշակությունների առումով միգուցե դա ինչ որ կլոր սեղաններ սարքվեն սրա համար տեսնելով հետագա սցենարները ինչ արինելու ոչ թե մեկ էլ կանգ են եզրակացության որ մենք ռուսների հետ պետք է լավ լինենք բայլում հետ պետք է լավ լինենք ոչ ոք քո չի ուզում լավ լինի բացի ռուսներից Եղբայրական ժողովուրդ է, ճիշտ ասում, մենք շատ բաներով ենք ապնված իրար հետ։ Եվ ստեղ ոչ թե մեր ես ասենք անհատական զգացումներն են, որ իրանք մեր եղբայրներն են կամ ինչ, իրոք ցիվիլիզացիոն առումով մենք միշտ իրար կողքի ենք եղել։ Եվ երբ որ մենք մեծ թերություններով, վատ բաներով ռուսական պրոյեկտի մասնակից ենք եղել, մեր գործերը նորմալ է գնացել։ Կոպիտ ասած սենց է եւ անկախությունը դա ինչի որ ինչ ուզենեմ այն էլ կանեմ անկախությունը նայ նա մեջ է թե դու քո դաշնակիցներին ոնց ես ընտրում մենք ստեղ ընտրության բան չունենք սա տրված է հիմա ռուսաստանը հա շատ բաներում ինք իրան пассивա պահում որովհետեւ իր գլուխը զբաղված է այդ ուկրաինական պատերազմով բնական է եւ ինքը ամեն ձեւի ուզում է խուսանալի ստեղ երկրորդ ճակատը ստեղծելու Դրա համար ծիջումն էլ էլ կգնա։ Եվ դրա համար այդ բոլորը պետք է ինչ-որ մի ձևի կանխագուշակվի, էլ մի այո։ Դրա այդ պետք է քննարկվի։ Ելնելով այն բազայից, որը որ կա։ Ոչ թե մեկն ու մեկը մեզանից գա ասի, որ գիտեք, ինձ թվում է այդ բրիտոնական եսիմ Ռիչարդ Մուրրեի ասենք թե արած գործողություններն են։ Ռիչարդ Մուրրն է գա այդ պրոյեկտում, բնական է։